Պարոն Ղալամքարյան, տևական ժամանակ Ազգային ժողովի ամբիոնից պատկան մարմիններին զգուշացրել ենք սպասվող ճգնաժամի մասին, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովին, այլ ատյաններին։ Երբ որ հարց էինք ուղղում, որ այդ խողովակները մաշված են, լրջագույն խնդիրներ կա եւ այլ եւ այլ, ժամանակս չի հերիքի նշեմ, ասում էին, որ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ կարգին է, որևէ խնդիր չկա, Վիոլա ջուրը իր աշխատանքները պատշաճ կատարում է եւ արի ու տես Վիոլա ջուրը հայտարարում է, որ այդ ժամանակացույցի մասին մեծ վրդովմունք առաջացնում եւ տարածքային կառավարման նախարարը ժամեր հետո ասում է, դե զանգեցինք, կարգավորեցինք, կառավարության միջամտությամբ, օ հրաշք, կառավարության միջամտությամբ այլևս այդ ժամանակացույցը չի փոխվի եւ այլն եւ այսպես շարունակ։ Հիմա հարց, այդ ո՞նց է լինում, որ այդ տարիներով կուտակված խնդիրը մի հատ կառավարության զանգով տենց կարգավորվում։ Արդյոք սա մանիպուլյացիա չի եւ հերթական խաբկանքը չի էլի, այսինքն ո՞նց է կարգավորվում էլի այդ հարցին, խնդրում եմ պատասխանեք։ Այդ կարան զանգեն եւ այդ խողովակաշարերը արդեն խնդիր չունենան, կորուստ չլինի, բան անի։ Այդ բան գաղտնիք ուզում եմ մի հատ ասեք էլի ոնց է։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Դանիելյան։ Չէ, մանիպուլյացիա չկա, գաղտնիք էլ չկա, ես արդեն նշեցի, ներդրումներ են արվում ենթակառուցվածքների արդիականացման, հիմնանորոգման ուղղությամբ եւ դրանց արդյունքում ունենալու ենք խնայուած ջուր։ Երկրորդ գործոնը, որը կարևոր դեր է խաղալու, հայտնաբերված նոր ջրաղբյուրներն խաղալու, հայտնաբերված նոր ջրաղբյուրներն են, որոնցից մոտավորապես 200 լիտր վայրկյան ծավալով ջուր կտեղափոխենք Երևան արագացված կարգով։ Գիտեք, եթե մենք նման նպատակ ունենայինք մոլորության մեջ գցելու մարդկանց, մենք չէինք ասի, որ այո, թաղամասեր լինելու են, որ 17 ժամյա գրաֆիկ են ունենալու։ Չէինք ասի, որ այո, կլինեն բարելավված ժամանակացույցով թաղամասեր, բայց այդ բարելավումը կլինի օրինակ 3 ժամվա, 4 ժամվա բարելավում։ Մենք կասեինք, ժողովուրդ ջան, մենք ձեզ 24 ժամյա ջուր ենք մատակարարելու։ Եվ կներեք, ով է եղել այն մարդը, որը ասել է, որ Հայաստանում ենթակառուցվածքները իդեալական վիճակում են։ Բոլորս գիտենք, չէ՞, որ սովետական ժամանակներից մնացած ենթակառուցվածքներ են։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ուրեմն այդ տեսանյութերն էլ կա, հուսով եմ առիթը կընձեռնվի ձեզ ցույց տալու, թե ինչ պատասխաններ են տալիս, այդ իմ պատասխանը չէ, չգիտեմ, հասցեատերը ես չեմ, հասցեատերը կառավարության անդամներն են։ Ինչ վերաբերվում է, ես շատ պարզ եմ հարց տալիս, այսինքն, եթե խնդիր կա, այդ խնդիրը պիտի ներկայացվի եւ այդ խնդիրները պիտի լուծվեն, ոչ թե տենց զանգի ընթացքում այդ խնդիրը կարգավորես։ Հետո ես որ հարց էի տալիս, ուղղում էի այդ հարցերը հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովին, ասում եմ, Վիոլա ջուրը ինչ անի։ Ինքը ընթացիկ նորոգումներ անում, կապիտալ նորոգում չի անում, ընթացիկ, չգիտեմ, միտեղ խողովակը պայթել է, գնում են, զոդում են եւ այդ ընթացիկ նորոգ կապիտալ բանի հնարավորություն չունի։ Հիմա ուզում եմ հասկանամ, եթե Վիոլա ջուրը կապիտալ ներդրումներ չի անելու, բեռը ամբողջությամբ ընկնելու է կառավարության վրա, պետության վրա։ Հիմա հասկանանք էլի, այդ ներդրումները առանց անելու հնարավոր է այդ խնդիրները լուծեն, թե էլի ասել են Վիոլա ջուր ընթացիկ նորոգումներ անելու եւ կապիտալ նորոգումների հնարավորություն չունի, կապիտալ աշխատանքի։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան։ Ախր քիչ առաջ ասացի ներդրումների մասին։ Վեոլիայի հետ պայմանագիրը, եկեք հստակ, Վեոլիայի հետ պայմանագիրը գրվել է 2015-ից 2017 թվականներին։ Ես չէ որ ձեզ պիտի հիշեցնեմ ով է եղել իշխանության այդ տարիներին։ 2017-ին մենք ժառանգություն ենք ստացել այդ պայմանագիրը եւ Վեոլիային։ Այո, այդ պայմանագրով ենթակառուցվածքներում ներդրումները պիտի անի պետությունը։ Ես էլ ձեզ ասում եմ, եթե պայմանագրում նախկին իշխանությունը գրել էր 1.5 միլիարդ դրամ տարեկան, 2 միլիարդ դրամ տարեկան, այս կառավարությունը որոշում է կայացրել տարեկան ծավալը հասցնել 11 միլիարդի։ Հիմա ես ձեզ ասում եմ, 11 միլիարդ արել ենք, անում ենք 25-ից 26 թվականներին, 12 ամսյա հատված նայեք, եւ անելու ենք նույնքան 26-ից 27 թվականներին, էլի 12 ամսյա հատված նայեք։ Եվ դա շարունակելու ենք։ Այո, որովհետև պետությունն է կրում ենթակառուցվածքների արդիականացման պատասխանատվությունը։ Շնորհակալ եմ։